սպասեք նշելու սահմանադրության օրը։ Շատ եմ անում, չի դեմ այս չէ։ Սովորական երևի։ Նորմալ, ուրախ, գործիս տեղը։ Ինչպես միշտ աշխատանքային։ Գիտեք, քաղաքականությամբ չեմ հետաքրքրվում, ես չեմ կարծում, թե սահմանադրությունը մենակ դրա համար է, որ թղթի վրա գրվի։ Ճիշտ ասած, դեռ երևի չենք որոշել, կգնանք մանգալուախ։ Նշում, նշում։ Իսկ գիտեք երբ ընդունվել։ Մոտավորապես գիտեմ, սեպտեմբերին էլ ինչ-որ։ Ոչ մի ձևով մենք եկուց գնում ենք այս քաղաքից։ Երբ ընդունվել ՀՀ սահմանադրությունը։ Սահմանադրությունը ամսի 28-ին։ Իսկ քանի անգամ է փոփոխությունների ենթարկվել։ 3։ Իսկ քանի անգամ է փոփոխությունների ենթարկվել։ Հայ փոխվում է։ Իսկ գիտեք երբ ընդունվել։ 95 թվականին։ Իսկ քանի անգամ է փոփոխությունների ենթարկվել։ Չեմ կարող ասել։ Իսկ տեսնում եք նոր փոփոխությունների կարիք սահմանադրությունում։ Երևի։ Համարամասնեք։ Չէ, չեմ կարող։